They say chaos content, because we're a tick, because it's such a little shot of all of our kick, each time. See, let's go, she's there, so we. Yeah, me choose who we're going to make, now let's go, she's there, each time. Yeah, take a kick, who fall, and go, shot, but that's back. Can you go, but that's just come back, who's boss that? I'm a bitch, I'll reg, and I'll take a kick, who's back. Yeah, let's go, she's there, go, she's there, each time. See, let's go, she's there, so we. Ուզում եք արեք միայն կապույտ կոշիկներից չկանք նեք, չէ՞։ Այո։ Էդ ինչ արեցի։ Կանգնեցիք։ Ահա որ մարդ եմ ես չար։ Տեսար։ Չորս հոգուց եւ ոչ ոք չկանգնեց քո կոշիկներին։ Բայց հիմա կարող է, շատ հնարավոր է տրամադրության լարերի վրա կանգնեմ, բայց տեսնենք, կարող է ամեն ինչ շատ լավ է։ Ինչ ես կարծում։ Դու գոհ ես։ Այո։ Ամեն ինչ ստացվեց, չէ՞։ Այո։ Էս։ Այո։ Ամեն ինչ։ Շատ լավ։ Նարեկ, ստացվեց։ Մի հատ բան նկատեցի, որ այսօր արեցին, որ երբեք չէր անում։ Դու ամբողջ երգը երգեցիր մեզ 4-ից համար։ Ուշադրություն դարձրա։ Այն նրանք են քո հանդիսատեսը։ Մենք ապագայում կոլեգաներ ենք լինելու, բամբասելու ենք իրար վրա։ Մեր այդ գործ չունես։ Այն նրանք են։ Հանդիսատեսի հետ ցավը տանեմ։ Հաբալես, մի կենտրոնացի ժյուրիի վրա։ Հանդիսատեսի հետ աշխատ։ Էս կամ բան։ Շնորհակալություն Նարեկ։ Շատ թանկ խորհուրդ տվեց Նարեկը։ Լիլիթ։ Նարեկ, ոնց մի հետաքրքիր բան եմ ուզում ձեզ ասել։ Ուրեմն, չեմ ուզում բամբասել Աստղիկի երրորդի երեխաներից, բայց նոր կուլիսներում տեսնեք ինչեր կատարում։ Ուրեմն, աչքիս առաջ հետաքրքիր էվոլյուցիա եմ տեսնում, ինչպես են սերունդները փոխվում։ Աստղիկ առաջինի երեխաները երկրորդի եւ երրորդի։ Ուրեմն, իսկապես նրանք ամեն ինչ գիտեն երրորդներին է վերաբերում։ Նրանք միշտ իրենցից գոհ են եւ նրանք շատ հազվադեպ մի քանի երեխա, որ իսկապես եկել են այստեղ ուզում են բան սովորել։ Իսկ այն ովքեր իսկապես որ սովորում են ինչ որ տալիս ես, ակնհայտ բեմից բոլորս տեսնում ենք։ Դավիթ ջան, մի պահ ինձ թվաց, թե մամայի պապայի համար ես երգում, հա՞։ Տեսնեք, ամեն ինչը տարբեր տեսանկյուններից նայած։ Հավատացեք, փորձերին շատ ավելի ակտիվ, շատ ավելի անկեղծ ու շատ ավելի լիքը Դավիթ ենք մենք տեսնում այստեղ։ Այսօր մի քիչ-քիչ տեսակ։ Այսօր մի քիչ փակվել էր, ինչ որ ոնց որ մեզ համար էր։ Փոշոտվել կոշիկներ, դրա համար քիչ զգուշ էր, դրա համար։ Դա այդպիսի կոշիկները հանգիստ կալի էր եւ փոշոտել հանուն այսօր բալիկ։ Շնորհակալություն Լիլիթ։ Սյուզան։ Դավիթ ջան, ինչ էլ որ ասեն, ես շատ բարձր եմ գնահատում քո անկեղծությունը։ Իդեպ ասեմ, հրաշալի նվագում ես գիտար։ Ապրես, տեսնում եմ քո մեջ համարձակություն ու ինքնավստահություն, եւ այդ ամենին էլ որ աշխատասիրությունը գումարվի։ Դու գիտես ինչեր ես անելու։ Էլվիս Պրեսլիի հետևորդն ես լինելու Հայաստանում։ Ահա։ Շնորհակալություն։
Շնորհակալություն, Սուզան, Վարդան։ Նարեկ ջան, շատ լավն ես, rock and roll-ը այն ուրեմն ժանրերից մեկն է, որը շատ մեծ ռիթմի զգացողություն է պահանջում։ Դու ունես այդ ռիթմի զգացողությունը, դա շատ լավ է։ Ես քեզ շնորհավորում եմ, շատ լավ ելույթ ունեցար, դերասանական շատ հետաքրքիր շարժումներ է իր կատարում։ Ես էստեղ մի հետաքրքիր հաղորդում հիշեցի, որտեղ որ մեր Նարեկ Դուրյանի ուրեմն մասին էր, իր մանկությունը, անցածողին եւ այլն, այնտեղ մի նկար կար, որ նկարին շատ նման ես, այսինքն թե։ Ճիշտ է, լրի, հա։ Լրի։ Այդպես էլ։ Այս հիշողություններ ասացի։ Շնորհակալ եմ, շնորհավորում եմ, շատ լավ է։ Շնորհակալություն։ Դավիթ, 07 համարին ուղարկեք ձեր հաղորդագրությունները եւ Դավիթը կշարունակի զարմացնել ձեզ, սիրելի բարեկամներ, իսկ ինչպես հասկացաք, մեր երեխաները թերարժեքության եւ ոչ մի բարդություն են, նրանք վստահ են, ավելի ինքնավստահ, դե վստահությունը կառաջացնի նաեւ ձեր շատ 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 SMS-ները։ 07 համարին ուղարկեք Դավթի օգտին։ Շնորհակալություն։